Ես ներեցություն եմ փնտրում, բայց կուզեի, որ մենք դա իհարկե ամփոփման որպես հարց դիտարկենք, որտեղ ես մեր բոլոր բացատրական աշխատանքները միտված են հենց նրա համար, թե ասելու, թե ինչ եղավ ես համաժողովում, ու ես թույլ տվեք ստեղ մենաշնորային դիրքով ասեմ, որտեղ սա շատ կարևոր է կառավարության կողմից հնչեցնել, որտեղ մեր բոլորի աշխատանքը հենց ուղված է նրա, որ յուրաքանչյուր տարի կոպում կողմերի համաժողովում ավարտական ինչ-որ փաստաթուղթ այնուամենայնիվ ստորագրվի և կողմերը ինչ-որ համաձայնության գան։ Եվ եթե տարբեր տարիների դրանք եղել են տարբեր տեսակի փաստաթղթեր, որոնք պարտավորությունների տեսքով մենք ստանձնել ենք եւ առաջ են գնացել, ապա Հայաստանի Հանրապետության համար եւ զարգացող երկրների համար այս տարի ամենակարևոր փաստաթուղթը դա վնասներ եւ կորուստներ հիմնադրամի ստեղծման փաստաթուղթն էր, որ կողմերը եկան համաձայնության ի վերջո, որտեղ սրա քննարկումը այսօր չէ, որ սկսվել է, երեկ չէ, որ սկսվել է, ըստ էության տերմինը շուտվանից եղել է եւ շուտվանից խոսել ենք դրա մասին, ես կթույլ տամ իհարկե, որպեսզի իմ գործընկերները սիրով ավելացնեն, բայց ուզում եմ սա նաեւ կառավարության տեսանկյունից ասել, թե ինչ հնարավորություններ տեսակտա Հայաստանին, սա հնարավորություն է Հայաստանի Հանրապետությանը, ինչպես անդամակցել այդ հիմնադրամի որպես տնօրենների խորհրդի անդամ, որի հայցը մենք անպայման կներկայացնենք, եւ երկրորդը գումարների և գեներացված միջոցների վերաբաշխման ժամանակ փորձել հիմնավորել նաև և ավելի ուժեղ դիրքերում պահել կարողությունների տեսանկյունից, որովհետև հանձնաժողովի անդամ լինելով կամ տնօրենների խորհրդի անդամ լինելով իհարկե դու պահպանում ես չեզոքությունը բոլոր անդամ երկրների նկատմամբ, անկախտելի է այս դրույթը, սակայն ըստ էության դուք հնարավորություն ունեք ձեր երկրում կարողությունների զարգացման ավելի միտված, այսինքն դուք կարողանում եք ուղենիշ լինել, որ երկիրը այդ ուղությամբ աշխատի, որովհետև հաճախ մենք չիմանալով այդ հնարավորությունները, որը մեզ տալիս է հենց այս կամ այն փաստաթուղթը, կորցնում ենք այդ հնարավորությունները, սակայն այն ժամանակ, երբ որ երկիրը կառավարության մակարդակով տալիս է այդ ազդակը, որ մենք այսուհետ ուզում ենք նաև վնասներ և կորուստներ հիմնադրամից հնարավորություններ ունենանք օգտվելու, ինչպիսին են կանաչ կլիմայական հիմնադրամը կամ ադապտացիոն հիմնադրամը և այլն, որոնք ավելի շատ ադապտացիոն հարցերի ուղղված են, միտված են լուսմանը, ապա մենք այս տարի ունեցանք վերջապես փաստաթուղթ, որը վնասների և կորուստների հիմնադրամի մասին է, սա միջազգային հիմնադրամի մասին է խոսքը, որտեղ երկրները լրացուցիչ միջոցներ են ակումուլացնելու, բացուհին 100 միլիարդից, որը որ ես արդեն նշեցի, լրացուցիչ միջոցներ, ես կխնդրեմ նաև իմ գործընկերուհուն Նոնային Բուդոյան մի փոքր ավելի մանրամասնել։ Սա մեզ տալիս է ֆինանսական աջակցություն ստանալու հնարավորություն, ինչպես ադապտացիոն հարմարվողականության հիմնադրամն է, ինչպես կանաչ կլիմայի հիմնադրամն է կամ գլոբալ էկոլոգիական հիմնադրամն է, այս հիմնադրամը նույնպես հնարավորություն կտա դիմել և ստանալ աջակցություն կարիքների և կորուստների գնահատման համար։ Դեռ շատ վաղ է, հիմնադրամը նոր է ձևավորում, բայց մենք մեր ներքին տեղական մակարդակում պիտի ձևավորենք մեր կորուստները, վնասները, պիտի պատրաստ լինենք, որպեսզի հետագայում կարողանանք դիմել։ Մենք դեռ չունենք նաև գնահատված մեր կարիքներ, մեր կորուստները և վնասները։ Իսկ կոնկրետ որ ուղղություններով վնասների մասին խոսքը։ Կոնկրետ փոփոխության ազդեցությամբ կրած երկրի վնասները, օրինակ գյուղատնտեսական վնասները մեծ հաշվով։ Օրինակ անապատացման դեմ պայքարի այդ խոցելի հողերի դեգրադացման խնդիրը կարող ենք գրել որպես վնաս, կրած վնաս և ներկայացնել հիմնադրամին և հուշարձանները, բնության հուշարձանները, որոնք նույնպես վնաս են կրում կլիմայի բացական ազդեցություններից։ Այո, մենք այլ աղբյուրներից ևս ունենք, այդ բոլոր նշած ֆոնդերից մենք ունենք հնարավորություն, բայց սա ավելի հստակ, ևս մեկ ֆոնդ է, ևս մեկ լրացուցիչ հնարավորություն է։ Ես փորձեմ լրացնել և խոսքը փոխանցեմ Տիկինդյանային և Հայրապետին, որտեղ իրենք այդ մասով ավելի համապարփակ տեղեկատվություն կտան։ Ուրեմն բացի նրանից, որ մենք ունենք դրան հիմա հնարավորություն անդամակցելու, Հայաստանը տարածաշրջանում այս պայմանությամբ միակ երկիրն է, ով որ կանաչ կլիմայական հիմնադրանին ունի ուղիղ
օգտվելու հնարավորություն, միջև 10 միլիոն դոլար սահմանաչափ, սա առավելություն է մեր ուրիշ երկրների նկատմամբ եւ ավելի մեծ պարտավորություն, որտեղ դու պետք է նաեւ ապացուցեք, որ դու կարողանում ես նման մեծ ծրագրեր անել եւ կարողանում ես այդ գումարները ըստ նպատակից ախսել։ Նույնը վերաբերում է ադապտացիոն հիմնադրամին, մենք ունենք իրանց եւս դա կոչվում է տերմինով direct access, այսինքն ուղիղ հնարավորություն այդ ֆոնդերից օգտվելու, ոչ թե միջնորդավորված, ինչպես օրինակ UNDP-ի միջոցով։ Միջնորդավորվածը դա է նշանակում, բայց Հայաստանի Հանրապետությունը այն երկիրն է, որ շրջակա միջավայրի նախարարության բնապահպանական ծրագրի իրականացման գրասենյակի միջոցով ունի հնարավորություն ուղիղ կապով այդ հիմնադրամներից օգտվելու։ Հարցնեմ, խնդրեմ ներկայացնեք, թե կլիմայի փոփոխության պայմանավորված այսօր Հայաստանում